կամ բարիություն կանես, կամ չարություն կանես։ Ես որոշել եմ, որ բարիություն անեմ, որ ադի ինձի ավելի լավ գսկացնե։ Անցյալ 14 տարվա ընթացքին արդեն 44 գյուղի մեջ մենք գործերը տեսած ենք, բայց Հայաստանի մեջ 900 գյուղեր կան։ Եվ մեր նպատակը այն էր, որ Սմարթի միջոցով ավելի շուտ, ավելի արագ ձևով մենք տարածենք այդ պրոգրամները 900 գյուղերու մեջ, այսինքն մեկ Սմարթով չենք կարող 900 գյուղի մեջ հասնել, բայց կարող ենք 40-50 գյուղերու մեջ հասնել, եւ եթե 10 կամ 20 Սմարթի հաստատելով հետո կարող ենք Հայաստանի բոլոր գյուղերու մեջ տարածվել։ Միայն մեկ անձի հետ կամ մեկ գրուպի միջոցով հարաճացումները չեն կարող, պետք է ժողովուրդը մասնակցի։ Գյուղի երիտասարդները քաղաքներու աղմուկներով աստծված անձեր չեն, ավելի ազատ ձևով կխորին իրենք։ Եվ ադիկա կարևոր է, որովհետև Երևանի մեջ օրինակի համար աստեցություններ կա աշխարհքին եւ ադիկա աղմուկ կներկայացնի, գյուղի մեջ ավելի մաքուր ձևով կխորին։ Մենք իրենց ռեսուրս կտանք, բայց մենք պետք չէ ասենք, որ ինչպես իրենք խորին։ Հիմա տեխնոլոգիայի միջոցով ավելի արդեն հաջորդ քայլերն են նշմարած մենք, եւ այդ հաջորդ քայլերը այն են, որ ինչպես Հայաստանի ժողովուրդը կարող են կապել իրարու հետ եւս կապենք համաշխարհային ժողովրդի հետ տեխնոլոգիայի միջոցով, եւ Smart-ը այդպեսով ավելի առաջացած տեխնոլոգիայի ճյուղերու մեջ պիտի հետևի մի քիչ ավելի ռեսուրսներով եւ մարդկային պատրաստումներով։ Մենք վստահ ենք, որ այդ աբակային ծրագիրները իրենք պիտի ճշտեն։